Պան Հարությունյան, մարդու իրավունքների եվրոպական դատարանում սկսված գործընթացից այս պահին ինչ նորություններ կան եւ ինչ ակնկալիքներ։ Կառավարությանը իմ տեղեկությունները դեռևս չեն կոմունիկացվել, մեզ էլ այս պահի դրությամբ դեռևս որևէ նորություն չկա, բայց դա նկատի ունենալով այս վաղ որոշումը կարծում եմ Եվրոպական դատարանը միջանկյալ միջոց կիրառելու մասով արդեն երևի անհետևանք կթողի մեր կողմից ներկայացված դիմումը, նկատի ունենալով, որ ոչ մի գործուն հետևանք անգամ բավարարելու դեպքում այդ որոշումը չի կարող ունենալ։ Եվրոպական դատարանի մասով կարող եմ վստահորեն ասել, որ այն բոլոր խախտումները, որոնց մասին բարձրաձայնվել էր մեր կողմից միջանկյալ միջոց կիրառելու մասին դիմումով, կներկայացվեն նաև բովանդակային գանգատով ու վստահաբար իմանալով այդ խախտումների բնույթն ու քանակը կարող եմ ասել, որ այդ գանգատը միանշանակ բավարարվելու է, այս կարգապահական վարույթը վերաբացվելու է, պարոն Հարությունյանը վերականգնվելու է իր պաշտոնը։ Պարոն Հարությունյան, եւ քանի որ դատավորը լրագրողներին էր հարցադրույց տվել, ստերցյան մի քիչ բացատրեք խոսքի դատավորի խոսքի ազատության սահմանը որն է, դատավորը այդ ինչ պիտի չկարողանա անել եւ ինչ իրավունք ունի։ Օրենքով գրած է, որ հեղինակությունը չպետք է, չգիտեմ, վնասի, անհարգալի չպետք է լինի։ Տեսեք, sense է իրական Պարոն Հարությունյանի վարույթի սահմաններում մեկնաբանեմ, որ ավելի պարզ լինի։ Վերագրվում է խախտում, որը որ իբրև թե պարոն Հարությունյանը քննադատել է բարձրագույն դատական խորհրդի մեկ կամ մի քանի որոշում, որոնցով որ դադարեցվել են այլ դատավորների լիազորությունները, այսինքն այդ դեպքում բարձրագույն դատական խորհրդը հանդես է եկել որպես դատարան, դատական օրենսգրի սահմանադրական օրենքի կարգավորումներից ելնելով արտադրության նախարարությունը եւ բարձրագույն դատական խորհուրդը գտան, որ որպես դատարան կայացված որոշման քննադատությունը դատավորի կողմից ոչ իրավաչափ է եւ կարգապահական խախտում է իրենից ենթադրում, բայց այստեղ խնդիրը կանանում նրանում, որ պաշտպանության կողմը, այսպես ասեմ, հնարավորություն չունեցավ մեկնաբանություն ստացնել տեղի ունեցածի վերաբերյալ, նկատի ունենալով, որ թե պաշտպանության իրավունքը, թե պարոն Հարությունյանի անգամ դատական նիստին մասնակցելու հնարավորությունը սահմանափակվեց։ Մասնավորապես խոսքը նաև գնում է նրա մասին, որ արտադրության նախարարությունը սխալ էր ընկալել պարոն Հարությունյանի հրապարակային խոսքը, հա, պարոն Հարությունյանը երբևէ չի քննադատել բարձրագույն դատական խորհրդի որոշումներից այն որոշումները, որոնք որ բարձրագույն դատական խորհուրդը որպես դատարան է կայացել։ Սա դատավորի մասին է։ Այո, այո։ Այսինքն Տեր-Տերբերյան փաթեթն է քննադատել։ Նայ, պարոն Հարությունյանը քննադատել է այն օրենսդրական նախագծերը, որոնք որ հանգեցրել են նրան, որ համապատասխան քանակի դատավորների լիազորություններ դադարեցվել կամ կասեցվել են։ Այսինքն ոչ թե ԲԴԽ-ի կողմից, Բարձրագույն դատական խորհրդին ու արտադրության նախարարությանը պարոն Հարությունյանը քննադատել է այնքանով, որքանով որ այդ օրենսդրական փոփոխության նախաձեռնությունը, այսպես ասած, հենց այդ երկու մարմիններ պատկանում, մասնավորապես հենց նույն պարոն Կարեն Անդրեսյանին եւ պարոն Մինասյանին, հա, այսինքն իրենց կողմից նախաձեռնված օրենսդրական փոփոխությունը։ Պարոն Հարությունյան, եւ վերջին շրջանում բոլոր այն դատավորները, որոնց լիազորությունները բարձրագույն դատական խորհուրդը դադարեցրել է, դիմել են մարդու իրավունքների եվրոպական դատարան եւ կարծես թե առաջնային կարգով այդ գործերը քննվում են, կոմունիկացվել են, ինչ ժամկետներում կարելի է միտից որոշումներ ակնկալել եւ ինչ կհաջորդի դրան։ Ենթադրենք իրավունքների խախտման փաստը արձանագրվեց Դավիթ Հարությունյանի դեպքում լսված լինելու եւ այլ իրավունքների, ինչի կհանգեցնի դա։ Ուրեմն տեսեք, մյուս դատավորների մասով ես գիտեմ, որ գանգատները ներկայացվել են, բայց դրանց կոմունիկացված լինել չլինելու վերաբերյալ ես այս պահին համենայն դեպս պաշտոնական տեղեկություն որևէ չունեմ, չեմ կարող դա հաստատեմ կամ հերքեմ, բայց այդ մասով եւս որոշակի առումով ծանոթ լինելով գանգատների բովանդակությանը, վստահաբար դրանք եւս կհանգեցնեն նրան, որպեսզի համապատասխան անձանց, համապատասխան դատավորների իրավունքների խախտումներ արձանագրվի։ Պարոն Հարությունյանի մասով մասնավորապես եւ մնացածի մասով ենթադրաբար խախտումների բնույթը երկու մասի կարելի է բաժանել, այսինքն ընդհանցակարգային խախտումներ, որոնց մեջ նաև ներառվում են արտադրական իրավունքի խախտումների մի շարք դրսևորումներ եւ բովանդակային խախտումներ, այսինքն խոսքի ազատությանը վերաբերող, երկուսն էլ այնպիսի որակի խախտումներ են, որոնք որ Եվրոպական դատարանի կողմից հաստատվելու դեպքում հիմք կհանդիսանան ներպետական վարույթները վերաբացելու եւ վերսկսելու։ Վերաբացելուց հետո այդ խախտումները արձանագրված որոշումները պարտադիր են լինելու արդեն բարձրագույն դատական խորհրդի կողմից, եւ այդ խախտումները, որոնք արդեն թույլ տրված են եղել, նոր վարույթով պետք է բացառվեն։ Հա, այսինքն
Ce, asumei, vorhima avartele varuite. Iete mince, fără paracum vorosum linej. Varuite calogat vers cuvel. Te imarten avartat varuite, dată ca nactica mețașvo, vele, când dată ca nactici care becani e spahinele, mijenkel mijoțul. Hântrum.